Տատիկիս ընտանիքը շատ մեծ էր, իրանք 7 երեխա էին եւ ամբողջ ընտանիքից ծնողները եւ 7 երեխա, ամբողջ ընտանիքից ինձ հերազբանության ժամանակ մնացին միայն տատիկս եւ փոքրիկ եղբայրը, տատիկս 18 տարեկան էր այդ ժամանակ, փոքրիկ եղբայրը 6-7 տարեկան մոտավորապես։ Տատիկս պատմում էր, որ ճանապարհին փոքրիկ եղբայրը շատ ծանր էր տանում, ճանապարհը լացում էր եւ չէր կարողանում այդ դժվարությունները հաղթահարել, եւ ճանապարհին իրենք հանդիպել էին մի կին, որը որ կործրել էր իր բոլոր երեխաներին, այսինքն եւ ամուսնուն եւ բոլոր երեխաներին, եւ տատիկիս եւ իրեն եղբայրը ընդունել էր որպես իրեն երեխա եւ սկսել էր ճանապարհին իրենց օգնել, վաճառելով ճակատի ոսկիները, իրենց համար հաց էր հայթայթել, հագուստ էր հայթայթել, ինչ-որ որոշ ձևի օգնություններ։ Հետո մի օր, ինչպես տատիկս էր ասում, միգուցե այսօր գիտականորեն դա ուրիշ ինչ-որ բացատրություն կունենա այդ հիվանդությունը, բայց ինչպես տատիկս էր ասում, վշտից մահացավ այդ կինը ծառի տակ, և իրենք նորից դարձան, երկրորդ անգամ դարձան որբ, որովհետև ընկալել էինք այդ կնոջի իբրև մայր, և ինձ համար շատ այսպես վառ հիշողություն մնացել է այն պատմությունը, որ տատիկս ասում էր, որ շատ երկար մազեր ուներ ինքը, մինչև ոտքի ճիտքերը հյուսեր հաստում էր, սև, և ճանապարհին, երբ որ բոլոր կոշիկները իրեն և եղբայր կոշիկները արդեն վերացել էին, արդեն չկային, հա, մաշվել էին, տատիկս կտրել էր շատ երկար մազերը, հոգից այսպես կտրել էր հյուսերը և գործել էր իրենց համար կոշիկներ այդ մազերից, և իրենք հակել էին այդ կոշիկները և հասել էին մինչև, կարծեմ, Գյումրի, եթե չեմ սխալվում, որտեղ Կայրանում տատիկս կործրել էր իր եղբայրը, բայց կործրել էր ուղղակի ամբոխի մեջ, և մինչև կյանքի վերջ տատիկս այդպես էլ իր եղբայրը չգտավ, բայց միշտ սպասում էր, որ նա պետք է վերադառնա, ինչ որ լուրեր էր լսում, որ ինչ որ միտեղ տեսել են, մինչև անգամ վերջին օրերը իր կյանքի, ինչ որ մեկը ասեց, որ Փարիզում տեսել է եղբայրը, արդեն մեծացած ծեր մարդ, բայց դա ևս այն ժամանակ չկարողացավ ճշտվել, և այդպես էլ չգտավ ինքը իր եղբայրը, և եղբայրը անունը շրթերին մահացավ։ Ես չգիտեմ, կարծում եմ ոչ մի մարդ և ոչ մի ազգ արժանի չի նման ճակատագրի, և ոչ մի մարդ էակ այլևս երկրագնդի վրա երբևէ իր պատմության ընթացքում չպետք է ունենա այն դժվարությունները, որոնք ունեցել են մենք, մեր ազգը։ Երևի թե դա է առաջիկա խնդիրը, որպեսզի դա կանխել և երբեք չթույլատրել, որ լինի այլևս։